դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է այդ կարգավիճակով։ Պարոն Փաշինյան, Շուշին ասես ադրբեջանական է։ Ին մեջբերումը կբերեք դուք անձամբ թղթի վրա, որ ես դա հայտարարել եմ եւ ուղիղ եթերում ես ձեր հարցին կպատասխանեմ։ Պարոն Փաշինյան, ես հիմա ասում եմ ձեր հայտարարած խոսքը։ Պարոն Փաշինյան, հարգելի վարչապետը կասկածի տակ է դնում Շուշիի հայկականություն լինելու հանգամանքը։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով։ Սա է ամբողջ ճշմարտություն։ Շուշին դժբախ, դժգույն Խավակեր, մեզ պետք է Շուշի։ Մեզ պետք է Շուշի։ Դժբախտ, դժգույն։ Խավակեր, մեզ պետք է